Պարզա։ Բա հետո ուր գնացիք վելես։ Սպասում էի։ Բա այդ Սպարտակը չջոյնացա, որ երեխեքինը տտեսավ։ Չէ, բացարձակ, ինք անգամ չնկատեց դրանց։ Բայ քորանամ ես, պես ես լավ չի տեսնում։ Եկել է քաղաք, որ ջանուլիս մոտ լինի։ Մաման լավ չի՞։ Լավ է, բոլես, լավ է, քնել է, պրոստո մորացել է աչկերը փակի։ Լավ է։ Մի բաց, գիտես ես ուր ժամերին վտանգավոր է դուրը բաց անել։ Մաս ժան մերը զարդնեց մեր բանքից վրա, թող չմրսի։ Ինչ ես անում, մի բացի էլի։